Դեկտեմբերի 5-ից 7-ը որակի նշան ընկերությունը Մերիդիան ցուցահանդեսների և միջոցառումների կենտրոնում նոր շունչ է խոստանում։ Ընկերությունը միջազգային հեղինակություն ունեցող BS Cosmo բիզնես ակումբի հետ միասին առաջին անգամ Հայաստանում կազմակերպում է իր տեսակով բացառիկ, աննախադեպ և մասշտաբային որակի նշան Expo 2025 ցուցահանդես վաճառքը։ Սա մի հարթակ է, որտեղ յուրաքանչյուր սպառող ոչ միայն կարող է տեսնել, այլև գնահատել, որ ընկերություններն են այսօր իրականում ապահովում բարձր, անվտանգ և միջազգային չափորոշիչներին համապատասխան արտադրանք։ Շատ կարևոր էր, որ այն բիզնեսները, ով մեծ պոտենցիալ ունի ու լավ որակ ունի, օգնենք իրանց ցույց տան իրանց պրոդուկտը եւ վերջնական սպառողը նույն ձևի տեղեկանա, ովքեր են ունենում լավ պրոդուկտ եւ լավ ծառայություն։ Բնականաբար ունենք նաև կազմակերպություններ, ովքեր նոր են սկսում կամ շատ փոքր են, բայց ունեն մեծ պոտենցիալ ու նույն ձևի BS Cosmo-ի առաքելությունը ոչ թե միայն խոշորների հետ աշխատել, այլ նաև փոքր բիզնեսներին աջակցել։ Ցուցահանդեսին ներկայացված են այն 150 ընկերությունները, որոնք ոչ միայն շարունակաբար պահում են բարձր նշաձողը, քայլում են ժամանակակից պահանջներին համահունչ, այլև ներկայացնում են միջազգային չափանիշներին համապատասխան արտադրանք, լաբորատոր փորձաքննություն անցած ապրանքանիշներ, սպառողների կողմից բարձր վստահություն ձեռք բերած ընկերություններ եւ կազմակերպություններ։ Oval Plastic ընկերությունն է, գործում է շուրջ 30 տարի, մի քիչ ավել։ Նպատակը ամբողջ պլաստիկի տեսակով ապահովենք ամբողջ հանրապետության պահանջարկը, որը մեզ մոտ այսօր համայնատեստացվում է։ Կարծում եմ դեռ զարգացնելու, ավելացնելու տեղ ունենք։ Մեր ընկերությունը ունի երկու սկզբունք՝ անվտանգություն, բարձր եւ կայուն որակ։ Մեր յուրաքանչյուր աշխատակից ձգտում է հասնել այդ նպատակին եւ դրանով պայմանավորված մեր կատնամթերքը եւ մեր արտադրած զովացուցիչ ըմպելիքները լայն տարածում են ստացել Հայաստանի Հանրապետությունում։ Մեր արտադրանքը նախատեսված է այն հաճախորդների համար, ովքեր գնահատում են առողջ, մաքուր, վստահելի սնունդ, պատրաստված է 100% բնական հումքից, ունի տնական, ավանդական համ, արտադրվում է խիստ սանիտարական պայմաններում։ Warwix ֆիրմայի առավելությունը այն է, որ ունի բարձր որակ։ Expo-ի գլխավոր հովանավորը Aic Group կատնամթերք արտադրող ընկերությունն է, որի անունը տարիներ շարունակ ասոցացվել է որակյալ եւ վստահելի արտադրանքի հետ։ Այս անգամ եւս այն հաստատում է իր արժեքները, կանգնելով նախաձեռնության առաջնագծում։ Քանզի որ որակի նշանը միշտ ինչ կազմակերպում է արդար հիմունքների վրա է կազմակերպում, որոշեցինք մեծ պատիվ է մեզ, որ իրանց հետ քայլենք առաջ եւ մենք դառանք իրենց գլխավոր հովանավոր։ Որակի նշան ընկերությունը տարիներ շարունակ ապացուցում է, որ որակ բառը պարզապես գնահատական չէ։ Այն վերաբերմունք է պատասխանատվություն, ընկերությունների եւ անհատների անցած ուղու արժևորում։ Ամեն ցուցահանդես, ամեն ծրագիր այստեղ վերաիմաստավորում է մասնակիցների ստեղծած արժեքը, բացում է նրանց նվիրյալ աշխատանքի թաքնված շերտերը։ Նմանատիպ նախաձեռնությունները մեր կողմից մեծապես կարևորվում են, որովհետեւ սա մի հարթակ է դառնում, որտեղ հանդիպում են ոչ միայն տնտեսավարողները պոտենցիալ սպառողների հետ, այլ նաև տնտեսավարողները տնտեսավարողների հետ։ Եվ այս համատեքստում որակի նշան Expo-ի կարևորությունը նաև, ինչպես գործընկերս նշեց, այն է, որ արդեն որոշակի ֆիլտրով անցած ընկերություններ են եւ որոշակի վստահություն ունենալու նախապայմաններ արդեն այստեղ ստեղծված են։ Որակի նշան Expo 2025-ը լինելու է մի վայր, որտեղ հանդիպում են վստահությունը եւ առաջընթացը, որտեղ սպառողը տեղեկանում է, իսկ արտադրողը արժևորում իր վաստակը։ Իդեպ սպասվում են նաեւ երաժշտական մեծ ծրագրեր։ Դեկտեմբերի 5-ին ժամը 19-ին ելույթ ունեցավ Իվետա Մուկուչյանը, իսկ դեկտեմբերի 6-ին հանդես կգա Hayat Project-ը։ 2026 թվականին հունիս ամսում նախատեսում ենք միջազգային որակի նշան Լոնդոն 2026 մրցանակաբաշխությունը, որտեղ ներկայացված են լինելու հայաստանյան լավագույն որակ ներկայացնող կազմակերպությունները։ Որակի նշան ընկերությունն իր 6-ամյա կենսագրությամբ չնայած կարճ, բայց խոստումնալից ճանապարհ է անցել։ Ընկերության կողմից ամեն տարի իրականացվում են տարբեր մեգանախագծեր, մրցանակաբաշխություններ, որոնց աշխարհագրությունը բավականին ընդգրկուն է, իսկ բովանդակությունը ծավալուն։ Ընկերության նպատակն է ամենամյա հաճախականությամբ մեկ հարկի տակ հավաքել լավագույն մասնագետներին ամբողջ աշխարհից։ Այդ են վկայում մինչև օրս ինչպես Հայաստանում, այնպես էլ Արաբական Միացյալ Էմիրություններում, Ֆրանսիայում, Մոնակոյում, Նյու Յորքում իրականացվող մրցանակաբաշխությունները, որտեղ մրցանակակիրները ստանում են իրենց արժանի գնահատականը։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ լուրեր։